Թվարկման վերջում եղանակային կանխատեսումներին անդրադառնանք, բարի երեկո Արմին է։ Բարի երեկո Լիլիթ։ Ինչ կանխատեսումներ կան հանգստյան օրերի համար։ Մեր տարան հանրապետության տարածքում այս գիշեր եւ վաղը ցերեկը կգործի սև ծովյան ցիկլոնը։ Հունիսի 6-ին շրջաների մեծ մասում կեսօրից հետո սպասվում է կարճատև ամպրոպային բնույթի տեղումներ, որոնք առանձին վայրերում կուղեկցվեն քամուշ գնացմամբ 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Իսկ իրակի օրն ամենուրեք եղանակը լիովին կայուն կլինի։ Օդի ջերմաստիճանը առաջիկա ցերեկվա ընթացքում մի փոքր կնվազի առանձին շրջաներում, սակայն իրակի օրը դարձյալ սպասվում է ջերմ բավականին շոգ եղանակ։ Ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում այս գիշերը օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 4, վաղը ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 4, վաղը ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 10, ցերեկային ժամերին մինչև 29 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոց ձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 11, վաղը ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 4, վաղը ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 8, ցերեկային ժամերին մինչև 26 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 7, վաղը ցերեկը 23, Սյունիքի հովիտներում գիշերը 11, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես եղանակը կլինի անձրևային, օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 11, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Իջևախքում եղանակը վերջապես կկայունանա եւ օդի ջերմաստիճանը կսկսի բարձրանալ, գիշերը սպասվում է 12, ցերեկային ժամերին մինչև 24 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևան նույնպես վաղը կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 13, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակային կանխատեսումների մասին։ Շնորհակալություն Արմինե։ Երկիրն այսօր այս թողարկման համար առանձնացրել էինք այսքան, լրատվությանը հետևեք նաև երկիրմեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մերեջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, ինչ նոր հանդիպում։